Helicobacter pylori. Գաղտնի չէ, որ արդյունավետ բուժման համար անհրաժեշտ է հիվանդության հարուցչի վաղ հայտնաբերում և ճշգրիտ ախտորոշում։ Այժմ հայտնի է, որ աղեստամուքսային համակարգի հիվանդությունների առաջացման պատճառներից մեկը Helicobacter pylori վարակն է, որը նպաստում է քրոնիկական ատրոֆիկ ու էրոզիվ գաստրիտների, ստամոքսի խոցերի ու քաղցկեղի առաջացմանը։ Առաջին անգամ Հայաստանում Altmed բժշկական կենտրոնը հնարավորություն է ընձեռել ախտորոշել Helicobacter pylori վարակը համաշխարհային առողջապահական կազմակերպության կողմից ընդունված ոսկե ստանդարտ հանդիսացող C13 ուրեազային թեստի օգնությամբ, որը իրականացվում է գերմանական FenHP սարքի միջոցով։ Այս սարքը ունի անալոգներ և միակն է Հայաստանում։ C13 ուրեազային թեստը հնարավորություն է տալիս ախտորոշել ոչ միայն Helicobacter pylori վարակի առկայությունը, այլև նրա ակտիվությունը և տարածվածության աստիճանը ստամոքսում և 12-մատյա աղիքով։ Այդ թեստը ունի հակացություններ և նախատեսված է նաև արդեն 3 տարին լրացած երեխաների ու հղի կանանց համար։ C13 ուրեազային թեստը ունի 100% գայունություն ու յուրահատկություն և 98% հավաստիություն։ Նշենք, որ մնացած Helicobacter pylori վարակի բոլոր ոչ ինվազիվ ախտորոշման մեթոդները, ինչպիսիք են արյան անալիզն ու հելիք շնչառական թեստը, ընդունված չեն համաշխարհային առողջապահության կազմակերպության կողմից, քանի որ դրանց հավաստիությունը կազմում է ընդամենը 20%։ C13 ուրեազային թեստն առավելություն ունի նաև գաստրոսկոպիկ հետազոտության նկատմամբ, քանի որ անցավ է ու ոչ տրավմատիկ, և այս թեստի միջոցով ստացվում է ինֆորմացիա ամբողջ ստամոքսի և 12-մատյա աղու լորձաթաղանթից։ Հիվանդին սկզբում տրվում են արնջի հյութ, որն ըմպելուց 5 րոպե անց նա արտաշնչում է առաջին հերմետիկ մեկանգամյա օգտագործման պարկի մեջ։ Դրանից հետո պացիենտը ընդունում է ուրեազային կապսուլա կամ լուծույթ, ապա 30 րոպե անց կրկին արտաշնչում է երկրորդ մեկանգամյա օգտագործման պարկի մեջ, որից հետո երկու պարկերը ենթարկվում են հետազոտման FenHP սարքի օգնությամբ։ Պատասխանն ամփոփվում է Գերմանիայում վերապատրաստված և բանիմաց բժշկի կողմից։ Այսպիսով Altmed բժշկական կենտրոնում կօգնեն ձեզ կանխել ստամոքսի ու 12-մատյա աղուխոցի և քաղցկեղի առաջացումը։ Altmed վերականգնողական և ավանդական բժշկության կենտրոն։